Ինչ է ձեզ համար ֆուտբոլը։ Ֆուտբոլը ինձ համար իմ ամենասիրելի հոբիներից մեկն է։ Ես գրող եմ։ Գրելուց բացի հիմնականում իմ հոբբին ֆուտբոլն է։ Ֆուտբոլը ինձ համար սպորտ է, ինչու՞ չէ նաև ապրելաձև, անկեղծ ասած իմ հորեղբայրը հենց ֆուտբոլիստ է եղել։ Ֆուտբոլը լավ խաղ է, փոքր ժամանակ լավ ֆուտբոլ ենք խաղում։ Ֆուտբոլը իմ համար համ հոբի է, համ էլ ապագա մասնագիտություն։ Ես էլ փոքր տարիքում զբաղվել եմ, խոսքով միայն խորհուրդ կտամ զբաղվել։ Դա ամենամասսայական սպորտաձևն է, հունիսի 11-ից սկսում աշխարհի առաջնությունը, ամբողջ աշխարհի համար դա տոն է եւ իրական տոն է եւ հոգու տոն է։ Ֆուտբոլը ինձ սովորացրել է, որ ցանկացած պարտություն կարող է լինել մոտիվացիա նաև։ Կանանց ֆուտբոլն եմ ես շատ համակրում, նրա համար, որ կանայք եւս մի կարծրատիպ են կոտրել, որ եթե նախկինում դա տղամարդկանց սպորտ է, հիմա իրենք ապացուցում են, որ կանայք եւս այդ ոլորտում կարող են հաջողություններ անել։ Ֆուտբոլը իմ համար հաճույք է, քանի որ երբ որ ես խաղում եմ, այդ ժամանակ ես հաճույք եմ ստանում։ Ֆուտբոլում ինձ գրավում է դիսցիպլինան, այդ ապրելակերպը, ոճը։ Ֆուտբոլը արքայավայել սպորտ է։ Այո, ուրիշ բառեր չունեմ։ Հիանում եմ իսկական, արքայավայել։